wanna love you. Որ հերգինս ես Սուրբ Եղիցի անունքո Եգես արքայությունքո Եղիցին գամքո որպես հերգինս եւ երկրում Ըզհաց մեր հանապազոր տուր մեզ այսօր Եթ թող մեզ զբարդիս մեր Որպես եւ մեկ թող քրոջ պատվրած Եւ մի դանիս մեզ փորձություն Այլ փրկիազ մեջ արե Զիկոյ արքայություն եւ զորություն եւ փար Հավիդյանս Հավիդերից ամեն Stop.